Բարի առավոտ։ Բարի լույս սիրելիներս, մենք դիտեցինք Նյումեկ հրատարակչության նոր Անիես Մարտեն Լյուգանի թրեյլերի թելից կախված երջանկությունը գրքի թրեյլերը։ Մեր տաղավարում է գրքի թարգմանչուհի Հասմիկ Առաքելյանը։ Բարի առավոտ Հասմիկ, մենք շատ ուրախ ենք քեզ սիրուն կալել։ Դու քեզ տալու հարցի հնարավորություն պետք չէ քեզ տալ։ Ընդհանրապես պետք է ներկայացնել, որ Նյումեգը ներկայացնում է թելից կախված երջանկությունը եւ էստաֆետը հանձնել Հասմիկ Առաքելյանին։ Դուք դա անում եք գեղեցիկ եւ դյութիչ։ Շնորհակալ եմ Արտակ ջան, ես միշտ ուրախ եմ այս տաղավարում գտնվելու համար, ջերմություն է հորդում ձեզնից։ Անչափ ուրախ եմ, որ վերջապես լույս տեսավ երկրորդ գիրքը, որին ես շատ էի սպասում իմ թարգմանությամբ, թելից կախված երջանկություն։ Սա Անիես Մարտեն Լյուգանի երկրորդ գիրքն է, առաջինը կրկին այս տաղավարում առաջինի մասին մենք խոսել ենք, ներկայացրել ենք, երջանիկները ընթերցում են եւ սրճում։ Սա եւս բեսելեր է դարձել Ֆրանսիայում, գիտեք, Փարիզում կա Rue des Écoles անունով փողոց, դպրոցների փողոց, դա գտնվում է Սորբոնի համալսարանի շրջակայքում եւ այդտեղ բազմաթիվ գրախանութներ կան, մի քանի հարկ ընդհուպ եւ իսկ Ֆրանսիայում տարեկան ավելի քան 70,000 գիրք է լույս տեսնում, բայց շատ քիչ գրքեր են արժանանում այն բախտին, որպեսզի այդ գրախանութների կենտրոնական գրասեղանների վրա տեղադրված լինեն, իսկ Անիեսի գրքերը Դա էլ է սուպերմարկետի մարքեթինգի կարելի է ասել։ Այո, Անիեսի գրքերը ես ինչքան գնացել եմ Փարիզ, հատուկ գնացել եմ ուսումնասիրելու համար եւ տեսել եմ, որ Անիեսի ինչպես այս, այնպես էլ մյուս գրքերը գտնվում են կենտրոնական գրասեղանների։ Պատկերացրել եք, որ կթարգմանեիք։ Ոչ, միշտ լսել եմ Անիեսի մասին, բայց ավելի մանրամասն Անիեսի գրքին ծանոթացել եմ հենց Նյումեկ հրատարակչության շնորհիվ։ Հասմիկ, ըստ ձեզ ինչով է պայմանավորված, որ Անիեսի գրքերը միշտ գրավում են առաջին շարքերը։ Կարծում եմ անկեղծությունն է, ինչ առումով, տեսեք, ֆրանսիական գրականությունը շատ հարուստ է, աշխարհին շատ մեծ անուններ է տվել, կրթել է աշխարհը իր գրականությամբ, բայց այսօրվա ֆրանսիացին ցանկանում է նաև ընթերցել կինոլեզվով գրված գրքեր, պարզ, բայց խորաթափանց, որտեղ կկարողանա գտնել նաև ինքն իրեն, իր մտքերը, իր հանցակցին, եւ կարծում եմ հենց սա է թույլ տալիս, որ մարդիկ ընթերցեն եւ ինչու ոչ տեսնեն նաեւ իրենց մտքերի արտացոլանքը։ Հասմիկ, այսօր մարդիկ դեպրեսիայի մեջ են, տագնապներ ունեն, որում դա չի վերաբերվում միայն հայերիս եւ մեր երկրում ապրող մարդկանց, դա վերաբերվում է բոլորին։ Այդակիրը թելից կախված երջանկություն, արդյոք դա երջանկություն է եւ արդյոք այս գիրքը հենց այդ հասարակ լեզվով է գրված եւ մեր վախերի մասին է, մեր թելից կախված երջանկության։ Գիրքը խոհափիլիսոփայական չէ, ոչ էլ այստեղ, քանի որ գիտեք, գրողը մասնագիտությամբ կլինիկական հոգեբան է, ոչ էլ հոգեբանական տերմիններով է ծանրաբեռնված, ոչ, սա պարզ մի աղջկա պատմություն է, կնոջ պատմություն է, որը 31 տարեկանում համարձակություն է ունենում փոխել իր կյանքը, ամեն ինչ սկսել զրոյից եւ այսպես մանրամասն չպատմեմ, որպեսզի հետաքրքրությունը չկորի։ Բայց ինչ աստիճան է փոխում իր կյանքը մասնագիտորեն, անձնական Եվ մասնագիտական եւ մասնագիտորեն եւ անձնական կյանքն է փոխում։ Գիտեք, շատ հաճախ մենք զոհ ենք դառնում կարծրատիպերի։ Հա, որ աղջիկները արդեն որ պետք է պատրաստվեն, հա, դպրոցահասակ աղջիկները արդեն պետք է մտածեն համալսարան ընդունվելու մասին, խորհուրդ իրավաբան դարձի, բժիշկ դարձի, տնտեսագիտություն դրանք են ավելի հարգի եւ շատերը դրանց զոհ են գնում, խեղդելով իրենց ներքին ցանկությունները։ Եվ այո, եւ այս գիրքը հենց դրա մասին է, որ պետք է լսել ներքին ձայնին, պետք է զբաղվել այն մասնագիտությամբ, որը քեզ թևեր է տալիս, երկրորդ շունչ է տալիս, խանդավառություն է տալիս, քանի որ հենց միայն այս դեպքում դու կարող ես հաջողել եւ անձնական կյանքում եւ մասնագիտական տիրույթում։ Ես կարծում եմ, որ մասնագիտությունը նաեւ մասնագիտություն ընտրելը նաեւ կողակից ընտրելու նման է։ Դու չես կարող մեկի հետ մի հարկի տակ ապրել, երբ որ նրան չես սիրում, չես կարող արդեն երկու տարբերակ կա երջանիկ լինելու համար։ Առաջինը թե ում հետ ես ամուսնանում, երկրորդը թե ինչ մասնագիտություն ես ընտրում։ Առողջի բաժինը ժամանակ է անցնում է տանը եւ
Գործի չէ։ Այսպիսի խոսք կա, չէ, առավոտյան պետք է ուզես գնաս աշխատանքի, բայց երեկոյան էլ ուզենաս վերադառնալ տուն։ Ես կարծում եմ ինձ համար այս երկու հարցը կշերքի երկու նժարների վրա հավասարապես է դրված 50-50։ Այս դարաշրջանում էլ արդեն դրա համար դառնում է թելից կախված երջանկություն։ Կարող ենք նաև այդպես։ Կարող ենք նաև այդպես։ Խորտանք մեր հերոստատիտողին, ովքեր երկմտանքի մեջ են, այս պահին ընթերցեն թելից կախված երջանկությունը։ Հասմիկ, խնդրեմ։ Կողմնորոշվում։ Հետաքրիր է ինչ կոմենտ եք անում։ Նաև այստեղ Փարիզյան շունչն է արտացոլված, քանի որ գլխավոր հերոսուհին իրիսը տարված է օդ կճյուղով եւ այստեղ Փարիզյան նրբա գեղության հետ կառնչվեք եւ նաև ընթերցելիս հատվածներ կան, որ պարֆյումի բույրը կզգաք։ Ֆրանսիական պարֆյում։ Այո։ Տիկին Բուլբուլյանը ասում էր այն մասին, որ այսօրվա գրականությունը նման չի այն գոնե 1 տարի առաջվա գրականությունից տարբերվում է լեզուն ավելի մատչելի է, խոսքը ավելի հստակ, պատմությունները երբեմն ավելի շոկային։ Դուք համամիտ եք այդ հարցը։ Համակարծիք եմ, բայց պարզ ասելով ոչ թե պրիմիտիվ։ Իհարկե, ոչ թե պարզ ունենալ, այլ ավելի ընկալելի այն առումով, որովհետև այսօրվա գրողները գրում են հենց այսօրվա ֆրանսիացու մասին, այսօրվա մարդու մասին, այսօրվա խնդիրներով, որտեղ տարբեր ժամանակներում խնդիրները եւ մտածելակերպը տարբեր են եղել, թերևս սա է տարբերությունը։ Ես դրա համար միշտ նշում եմ, այո, Ֆրանսիան ունի Մոլիեր, Հյուգո, Բալզակ, Դյումա, դրանք որևէ կերպ հնարավոր չէ ստվերել, հենց դա բազանա հիմքն է, դա պետք է ընթերցել, ճանաչել, իմանալ, բայց դրանից հետո նոր իմանալ, թե ինչ ժամանակակից գրողներ կան, որոնք գրավում են այսօրվա ընթերցողին եւ հետաքրքիր դառնում նաեւ նրանց հետ կապված պատմությունները, ինչպես թելից կախված երջանկություն։ Դուք այդ գրականությունը կհամարեք պոստմոդեռնիստական գրականություն։ Այո, կարող ենք ասել։ Ես պատահական չասացի, սա կինո լեզվով գրված գիրք է, բավականին հետաքրքիր, սա կարելի է ընթերցել 3-4 ժամում կամ ամեն առավոտյան սուրճի հետ, սա չի ծանրաբեռնում, բայց հաճելի ապրումներ է տալիս, հերոսու հետ կարող եք բարկանալ, հուզվել, անհանգստանալ, վիճել, ինտրիգների մեջ ընկնել նրա հետ միասին եւ փորձել այդ ամենի տակից դուրս գալ։ Հասմիկ, սա ձեր առաջին գիրքն է, որ թարգմանել եք։ Ոչ, երկրորդն է, առաջինը երջանիկները ընթերցում են եւ սրճում։ Մենք այդ պրեմիերան արել ենք։ Դուք արդեն ստաժավոր թարգմանչուհի եք ֆրանսերենից, ձեր ֆրանսերենն էլ փայլուն է, ձեզ դուր է գալիս այդ աշխատանքը։ Ստաժավոր բառից կվախենայի։ Դե մի քիչ չափազանցեցի, բայց ինձ դուր է գալիս եւ բավականին հետաքրքիր աշխատանք է, որովհետեւ գիտեք, թարգմանությունը նաեւ թարգմանիչը համահեղինակ է, որովհետեւ դու ես այստեղ ստեղծագործում, քանի որ նորություն չեմ ասի, որ բառացի հնարավոր չէ թարգմանել մի լեզվամտածելակերպից դեպի մեկ այլ լեզվամտածելակերպ, այլապես դա հանցագործություն կլինի։ Կարծում եմ նաեւ սա նաեւ ինչ որ առումով նաեւ իմ պատմությունն է։ Դրա մենք ձեզ շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ եւ բավականին թանկ, ինչի համար շնորհակալ եմ նույնմեգին վստահության համար։ Շատ հետաքրքիր է ինչով է դες գրավել այս հեղինակը, որովհետև դուք արդեն երկրորդ անգամ եք թարգմանում Անիեսին։ Նախ ասեմ, որ ես Անիեսի հետ արդեն բարի դրացիական հարաբերություններ ունեմ եւ նրան պարբերաբար տեղյակ եմ պահում, թե իր գրքերի հետ մեյլ եք գրել, Facebook-ով ֆրենդներ եք։ Instagram-ով, մեյլով էլ, այո, ես Անիեսին պարբերաբար զեկուցում եմ, թե այս գրքի շուրջ ինչ խոսակցություններ կան, ինչ հաջողություն ունի, երբ է լինելու շնորհանդեսը, այո, եւ նա սրտի տրոփյունով հետեւում է այդ ամենին, եւ ես նրա հետ հարցազրույց ունեցա առաջին գրքից հետո տեսակապով բնականաբար նրան ասացի, որ երբ որ ընթերցում եմ, ինձ շատ հարազատ բան եմ գտնում, կարծեք թե մենք լինենք soulmates, հոգևոր քույրեր լինենք, էլի։ Հասմիկ, մարդը գրքի նման է, մարդը որ մեզ հանդիպում է, ամեն մարդ մի բան փոխում է մեր կյանքում։ Այս գիրքը ինչ է փոխել ձեր կյանքում։ Փոխել է իհարկե լայն է ասված, բայց ինչ որ մի բան, որը շարժել է ինչ որ։
Փոխել չի ասի, եթե խոսում ենք իմ մասին, փոխել չի ասի, այլ իմ մեջ արտացրեց անհագուր ցանկություն խորանալ թարգմանական ոլորտում, գործում եւ բնականաբար հերոսուհու հետևելով ընտրել այն գործերը, որոնք նախ ինձ են հոգեհարազատ։ Այո, եթե ձեզ թվում է, որ Հասմիկը ոչ միայն լավ թարգմանում է, նա նաև լավ լրագրող է, դրանից բացի նա ունի հրաշալի ձայնային տվյալներ։ Նախորդ թարգմանչության ժամանակ տաղանդաշատ այո, նա նախորդ ծրագրի ժամանակ նա մեզ մերժեց եւ չկատարեց որևէ ֆրանսիական ստեղծագործություն, երկար ու ձիգ ավանդական մեր ճյուղը պոկելով, այսօր այդ ճյուղը վերականգնելու օրն է հասնում։ Ճյուղը արդեն պոկված է, փոխարենը, քանի որ ասացի Անյեսը հետևում է մեզ եւ նրան եւս տեղյակ եմ պահելու, որ զրուցել ենք, ջերմ զրույց ենք ունեցել ձեզ հետ միասին։ Եկեք Անյես։ Այո, Bonjour Անյես։ Armenie, bonjour։ Կարող եմ ֆրանսերեն երկու նախադասություն նրան ասել, որպեսզի նա տեղյակ լինի։ Այո, մոտավորապես խնդրեմ, ասում։ Անյեսին կողջունես։ Agnès, aujourd'hui, en direct de ce plateau, je voudrais vous dire que vous avez su dépeindre avec tant de délicatesse les luttes et les espoirs humains à travers de vos personnages et vous avez donné aux lecteurs à réfléchir sur le bonheur qui parfois nous semble si lointain. Merci à vous. Merci pour cette œuvre qui, sans aucun doute, je suis sûre, pourra continuer à d'émouvoir et d'inspirer de plusieurs gens. Մենք միայն դելիկատես բառը հասկացանք, որտեղ ամբողջ ֆրանսերենից միայն դելիկատեսն էր մեզ ան, վստահաբար դու տաք ու ջերմ խոսքեր փոխանցեցիր հեղինակին, Հասմիկ, քեզ նոր թարգմանություններ ենք մաղթում, միտքդ փայլատակի, որ այդ ընթացքում լեզվամտածողությունը ճիշտ լինի թարգմանչության գործում։ Անչափ շնորհակալ եմ։ Ձեզ լավ օր, եւ այսպես մենք զրուցում ենք Հասմիկ Առաքելյանի հետ, նա թարգմանել է Անյես Մարտեն-Լյուգանի նոր գիրքը «Թելից կախված երջանկությունը»։ Գիրքը թարգմանվել է Նյումեկ հրատարակչության կողմից։ Այսօր ներկայացրեցինք երկու ֆրանսիական գրքեր՝ Ամելի Նոտոմբի «Թշնամու հարդարանքը» եւ Անյես Մարտեն-Լյուգանի «Թելից կախված երջանկությունը»։ Գրքերը արդեն վաճառվում են գրախանութներում, կարող եք պատվիրել նաեւ on-line Newmek AM կայքից։ Այո, գրքերի հեռուստաշնորհանդեսը ավարտվեց, բայց